Եվրամիության երկրները, Իտալիան, Հունաստանը և Բուլղարիան 2022 թվականին Ադրբեջանից 15 միլիարդ 598 միլիոն 852 հազար եվրոյի բնական գազ են ներմուծել, ասվում է Եվրոստատի նյութերում։ Վիճակագրության համաձայն 2021 թվականին Ադրբեջանից Եվրամիության երկրներ գազի ներկրման արժեքը կազմել է 3 միլիարդ 892 միլիոն 233 հազար եվրո։ Այսպիսով Ադրբեջանում գազի գնման ծավալը 2022 թվականին աճել է մոտ 4 անգամ։